հաստատված ժողովրդի հարցվածների 40%-ը կարծում է կարծես հաստել, որ այդտեղ կոռուպցիոն որևէ ռիսկեր չեն տեսնում ձեր գնահատականը։ Թվերը ընդհանուր առմամբ հետաքրքրական են, իսկ ինչ վերաբերում է այդ գույք շինթույլտվության դիմաց կամ հակառակ այս գործարքներին, ես կարծում եմ, որ սա ևս բնական է, հաշվի առնելով այն իներցիան, որ մարդկանց մոտ կոռուպցիան դա անձնական հարստացման հետ ասոցացվող երևույթ է, բայց պետք է հասկանանք, որ կոռուպցիան նաև լինում է քաղաքական և դա միջազգային ձևակերպում է, և քաղաքական կոռուպցիայի մի մասը, երբ պետական պաշտոնյան անցնում է իր լիազորությունները, հետապնդելով քաղաքական շահ, և այս դեպքում քաղաքական շահ քաղաքապետի գործունեության որոշ ոլորտներում ձախողման շտկումն է։ Այսինքն, պատկերացրեք, եթե ինչ-որ պայից տեսական օրինակ եմ բերում, քաղաքապետը չկարողանա ասֆալտապատում իրականացնել սեփական համայնքային միջոցներով, և մասնավորներին ասի, եթե ձեզ պետք է շինթույլտվություն կամ այլ բան քաղաքապետանից, դուք այդ գործառույթը իրականացրեք, ես շինթույլտվությունը կտամ։ Սա կլինի դասական քաղաքական կոռուպցիա, ինչը որ եղել է կամազների գործարքի դեպքում, որի միտումը սեփական կառավարչական ձախողումները քողարկելն է, որովհետև երբ այն պարտադիրության սկզբունքի վրա է և ոչ կամավորության, ինչ հստայության արդեն տողատակով սկսել են խոստովանել քաղաքապետանի պաշտոնյաները, մարդկանց մոտ այս ընկալումը նոր է, և դրա համար մենք պետք է հասկանանք, որ եթե առաջ պայքարը անձնական կոռուպցիայի, անձնական հարստացման դեմ էր, չի նշանակում, որ կոռուպցիայի մյուս տեսակները հիմա պետք է ընդունելի լինեն, և մարդկանց հետ, այո, մենք պետք է աշխատանք տանենք և բացատրենք, որ դա ևս կոռուպցիայի տեսակ է։ Այսինքն, սա այն պոզով փոճով կոռուպցիայի տեսակներից է, հա։ Սա, այո, կոռուպցիան լինում է մի դեպքում պոզով, մի դեպքում պարզապես ականջներով, հիմա այս դեպքում կոռուպցիայի առարկան այն է, որ տրվում է շինթույլտվություն կամ ինքնակամ շինության օրինականացում, և դրա դիմաց քաղաքապետանը ստանում է ինչ-որ գույք, և ընդ որում մեր շատ քաղաքացիներին թվում է, որ սա իրենց չի հասնելու, որովհետև սա վերաբերում է, ասենք, ինչ-որ խոշոր կառուցապատողների, բայց պետք է հասկանանք, որ այդ խոշոր կառուցապատողներից գնում անելու են մեր բնակիչները, և այդ գումարը, որը նա տվել է քաղաքապետարանին, ըստ էության արձանագրվելու է նաև իր գնված բնակավի պաշտոնական մեկնարկը կտրվի հունվարի կեսերից, և հիմա ես բազմաթիվ փաստաթղթեր ունեմ իմ ձեռքի տակ, որոնք չեմ հրապարակում, բայց որոնք պարունակում են շատ ուշագրավ տեղեկություններ, որոնք փոխանցեմ հանձնաժողովին իր գործունեության համար, և որոնք այս սխեմայի մանրամասները բացահայտեն։ Մինչ այդ այս հարցումները մեզ շատ կօգնեն, որպեսզի մենք քաղաքացիների հետ զրույց վարենք և բացատրենք, որ կոռուպցիան միայն միտված չէ դրան, և օրինակ հիմա ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը մեղադրվում է ունակ քաղաքական կոռուպցիայի մեջ, և նրան սպառնում է իմպիչմենտը։ Հիմա մենք այնտեղ գործ ունենք հասունացած քաղաքական համակարգի հետ, այստեղ մենք գործ ունենք մի համակարգի հետ, որտեղ ներկայիս իշխանությունները շատ ուրախ են համեմատվելու հների հետ և ցույց տալու իրենց առավելությունները, բայց կառավարչական առումով նրանք չունեն որևէ առավելություն, և ձախողումներն էլ փորձում են քողարկել նման կերպ։ Իսկ դուք շարունակելու եք ապականում երկուսակցության կառավարման խորհուրդը տարածեց հայտարարություն, մատնանշելով բոլոր այն հանգամանքները, որոնք պայմանավորել են այն որոշումը, որով ես պետք է մնամ և շարունակեմ իմ աշխատանքը Երևանի ավականին։ Նոր աղում կարույս բացահայտումներ սպասում են։ Սպասում են միանշանակ, որովհետև դեռ չի սպառվել այն ինֆորմացիայի ծավալը, որը ես ունեմ, և այդ բացահայտումը ոչ թե նրանով է, որ ես ինչ-որ բան փորձում եմ ուսումնասիրել և գտնում եմ, այլ պարզապես այս վերջին ամիսների ընթացքում այնքան գործատներ են իրականացրել, որոնք մեկը մյուսի հետևից ջրիերս են բարձրանում։ Այո, կարելի է պարզապես հետևել գնումների առցանց ընթացակարգերին և տեսնել, թե ինչքան վիճահարույց զրույցներ կան, ինչքան փոխկապակցվածություններ կան, պարզապես դրանք 100%-անոց ապացուցելն է բարդանում և ժամանակատար լինում, որովհետև հիմա քաղաքային իշխանությունը շատ հեշտ ամեն ինչ հերքում է, և դրա համար շատ պետք է ամեն ինչ փաստերով ապացուցել։ Պարոն Խոզակյան, ճիշտ հասկացեմ, որ ասացիք կոռուպցիոն սխեմաները բացահայտող փաստաթղթեր կան, հա՞, ձեր ձեռքտեղ, դրանք ինչի մասին։ Դրանք խոսում են գործարքների մասին, այս կամազների։ Ես բնույթն եմ ասում, որ
որ այդ թղթերը, որոնք կան, իրավական վիճահարույց հենք ունեն, և դրանք պետք է մանրամասն նաև իրավաբանները ուսումնասիրեն, դրանք դեռևս չհրապարակված փաստաթղթեր են, որոնք ես փոխանցելու եմ քննող հանձնաժողովին, ազգային ժողովի։ Պարոն Խաշակյան, հարցման արդյունքներում ձեզ համար այլ անսպասելի կամ հետաքրքրական ընդհանուր առմամբ ինձ համար հասկանալի է, որ արդյունքները այսպիսին պետք է լինեն, մի իշխանություն իրենք դա ապացուցեն և կամ պահպանեն իրենց վարկանիշը կամ այն ընկնի, ինձ համար կարևոր է ընդդիմադիր ավականու գործունեությունը որպես փող զսպող և հակակշռող գործոն, որովհետև որևէ իշխանություն ինչքան էլ ազնվություն որ չունենա, միևնույնն է, եթե նա չլինի փող զսպված, կանի ապօրինություններ այնպիսին, ինչպիսին որ արել են, և օրինակ պաշտոնական լիազորություններ անցնել և կեղծի գերբարեցին, ով են այնտեղ մտածում, որ սա բաց հայտվելու է, որ իմ ձեռքի տակ հայտնվելու է մի փաստաթուղթ, որը իրենք չէին ցանկանա որ հայտնվեր, արել են բաներ մտածելով, որ չի բացահայտվի։ Հիմա ես իրենց ապացուցում եմ, որ ինչ էլ իրենք անեն, բացահայտվելու է, և հույս ունեմ, որ սրանով կկանխվի հետագա այդ գործողությունները։ Պաստավորապես քաղաքի շահն է առաջնորդել ամեն դեպքում քաղաքապետարանից այդպիսի արձագանքներ են լսում, որ եթե ինչ-որ բաներ էլ, որ թափանցիկ չեն աշխատել կամ այլ գործառույթների դիմում է եղել, այնուամենայնիվ քաղաքի շահն է առաջնորդել։ Դա օրինակ տեսեք, կոմունալ վարչության պետի քրոջ որդին մասնակցեց շուրջ 300 միլիոն դրամ ծավալի տենդերներին և հաղթեց երկու դեպքում էլ։ Հիմա մենք կարող ենք ասել, որ քաղաքի շահն էր, որ քաղաքը ունենա աղբաման, բայց ես հարցնում եմ, քաղաքի շահն էր արդյոք, որ դա պետք է շահեր այդ մրցույթը ստանար կոմունալ վարչության պետի հարազատ քրոջ որդին հարցադրում համար առաջին և հարցադրում համար երկրորդ, նախկինում, որ նախկին իշխանությունները հայտնի խոսակցություններով ասֆալտ էին անում, այդ ասֆալտից քաղաքներ շահում, բայց երբ որ այդ ասֆալտ իրականացնողը փոխկապակցված ընկերություններ, մարդիկ ասում էին, սա կոռուպցիա է, չէ, երբ որ ուղեգծեր կային, որոնք երթուղային գծեր, որոնք կապակցված էին քաղաքապետարանի պաշտոնյաների հետ, բնականաբար ուղևորափոխադրում իրականացվում էր, դա քաղաքի շահ էր, որ իրականացվում էր, դա հենց խնամի ծանոթ բարեկամների միջոցով։ Եթե մենք պետք է արդեն այն ինչ որ ժամանակին կոչվում էր կոռուպցիա, հիմա բնորոշենք քաղաքի շահ, դա մի բան է, թող քաղաքապետարանը պատասխան տա, թե կոմունալ վարչության պետի քրոջ որդին ինչպես է մասնակցել այդ գնումներին, ինչպես է հաղթել, և տեղյակ էր արդյոք սրա մասին քաղաքապետը, թե ոչ։ Պարոն Խաշակյան, ըստ էության հարցման արդյունքներն են ցույց տալիս, որ մարդիկ հենց այդպես էլ ընկալում են, եթե հաշվի առնենք, որ և այդ կամազների գնման գործընթացը կոռուպցիոն սխեմաներ չհամարողների թիվն էր շատ, և աղբահանություն, մաքրություն քաղաքում իրականացնելուն տված դրական գնահատականի թվերն էլ էին բարձր, այսինքն մարդիկ կարող են ենթադրել, որ մարդիկ էլ այս կամազների թեման նայում են այն տեսանկյունից, որ ամեն դա շատ բնական է, որ մարդկանց համար կարևորը աշխատանքի իրականացումն է, մարդիկ ընտրել են քաղաքային իշխանություն, որպեսի իրենք չհետաքրքրվեն, թե ինչպես դա իրականացավ, բայց մարդիկ ընտրել են նաև ընդդիմություն, ընդդիմադիր ավագանու անդամներ, ում պետք է կարևոր լինի, թե ինչպես դա տեղի ունեցավ, ինչ արժեքով, ինչքան քաղաքը շահեց, քաղաքը տուժվեց, և պետք չէ ասել, որ բանա, հիմա սրա մասին ասենք խոսում են հանրային դեմքեր, օրինակ դերասան Սերգեյ Դանիելյանը, ասում է, ո՞ւմ է ինչ կարևոր, ես կարծում եմ, որ վերջին մարդը, ով պետք է ասի, որ ոչ մեկից կարևոր չի ոնց է կառավարվում, կարևորը արդյունքը լավն է, դա մտավորականն է, ես կարծում եմ, որ երեկվա հարցազրույց պարոն Արթուր Մեսչյանի այն մասով, թե ում ինչ է կարևոր, ոնց է հարցը լուծվել, կարևորը լուծվել, վատ տեղ է տանում, այդ տեղ մի անգամ մենք եղել ենք, այդ ժամանակ հարցերը լուծվել էին, սանիտեկը 3 տարի նորմալ աշխատում էր, վերջում պարզվեց, որ սանիտեկի գալու հետ կապված ինչ-որ հարցադրում, եթե այդ ամեն ինչը նորմալ է, նշանակում է մենք հետ ենք գնում, եթե նորմալ չի, ժողովուրդ ջան, հատկապես մտավորականներ, պաշտոնյաներ, ընդդիմադիր ավականու անդամների բերանը պետք չի փակել, ասելով, որ կարևորը արդյունքը կա, այդ արդյունքն էլ հլը կասկածելի է ինչքանով կա։ Այն մասնավորապես հանրային տրանսպորտի հետ կապված քաղաքացիները քաղաքային իշխանությանը երկուս էին նշանակել, ընդդիմությունը այլ որտեղ երկու նշանակելու տեղում իշխանությանը։ Ես կարծում եմ, որ Երևանի պարագայում, երբ մենք ունենք 57 հոգանոց իշխանական ուժ, որպիսին երբևէ չի եղել, ընդդիմադիր խմբակցությունները պետք է
բացառապես իրականացնեն իրենց վերահսկողական գործառույթները, որը կլիներ իմաստը, եթե ես որպես 3 հոգանոց խմբակցության ղեկավար սկսեի գովերքել քաղաքապետին այն պարագայում, որ այդպիսի գովերքում չի անում նույնիսկ այդ 57 հոգանոց խմբակցությունը, դրականը շեշտելու գործոնը թողնենք իշխանական ուժին։ Եթե մենք լինեինք, ասենք, նախկինի նման 14 հոգանոց կամ 20 հոգանոց հավաքանու խմբակցություն, մենք հարկ կհամարեինք բոլոր կողմերին անդրադառնալ, բայց հիմա մեր վրա մնացել է վերահսկողական ծանր գործառույթ, որովհետև այդ ինչպես ստացվեց, որ 57 հոգանոց հավաքանու խմբակցությունից որևէ մեկը չասեց կոմունալ վարչության պետի քրոջ տղեն, ինչ գործ ունի եկել այդ մրցույթին մասնակցելա, նվազագույն արժեք չտալով էլ շահելա։ Այս սրանք հարցադրումներն, որոնք իրենց պատասխանը պետք է ստանան։